Հարցս վերաբերվում է մեր տարածքների հետ կապված եւ իրավական գնահատական մի փոքր տանք ներկայացնեմ մի փոքր տեսակետ։ Եթե մենք դիմենք Հագայի քրեական դատարան որպես Թուրքիայի գործողությունները որակավորվի հանցագործություն, ինչ հիմքեր ունենք դա դիմելու եւ քաղաքացիական գործերով դիմենք մարդու իրավունքներ եվրոպական դատարան, դուք նշեցիք երեք պետությունը պետությունից տարածք չի կարող պահանջել, վերցնենք ֆիզիկական անձի օրինակով եւ ես չասեցի պետությունը չի կարող, ասեցի դատարան չկա, որը որոշի մի պետության տարածքը մյուսին տանելու, ընդհակառակ ես դատարանի մասին ասեցի։ Դատարանը եթե չի որոշի անձը, ֆիզիկական անձը պետությունից պահանջի սեփականության իրավունքով տարածքներ, ինչքանով է հավանական։ Չէ, դա տարածք չի, հասկանալի է, դա իր սեփականությունն է, հողակտորն է, դա կարող է։ Եթե դուք ունեք անհերքելի փաստաթուղթ, որով կարող եք ապացուցել, որ օրինակ Արաբկիրում գտնվող ինչ-որ մի հողատարածք մի այլ ձեր պապենականն է, ուրեմն պիտի դիմեք Թուրքիայում գործող լիցենզավորված իրավաբանական գրասենյակի միջոցով թուրքական դատարան, ձեր հայցով փորձեք հողը հետ ստանալ, այդ հողակտորը, ասենց ասեն, ոչ մոտություն չառաջանա։ Մերժվելու դեպքում, այսինքն սպառելով ներքին դատավարական ընթացքը, արդեն կգնանք մարդու իրավունքների եվրոպական դատարան, այդտեղ պիտի բանենք։ Բայց այդտեղ շատ կարևոր հանգամանք կա, որ դուք ինչքանով պիտի կարողանաք փաստել, որ դա ձեր սեփականությունն է։ Դա լրիվ այլ հարց է, դա կապ չունի միջպետական վեճերի հետ, որովհետև երբ որ Ուիլսոնը այս սահմանը որոշեց, դա չի նշանակում, որ դրանից դուրս գտնվող հողերը, հայերը, անհատները հրաժարվում են, չէ։ Դա մեկը հետ կապ չունի։ Եթե սրանից դուրս օրինակ Դիարբեքիրում դուք ունեք ինչ-որ սեփականություն խանութ եք ունեցել, գնացեք դիմեք եւ հետ ստացեք, այդտեղ խնդիր չկա։ Միջպետական վեճերը լրիվ այլ հանգամանք են։ Միջպետական վեճերը այնտեղ տիտղոսի հարցն է։ Այսինքն մենք պիտի դիմենք դատարան մեր տիտղոսը հաստատելու համար։ Իսկ դատարանն արդեն ասացի, որ ինքը չի որոշում տարածքներ, ինքը կարող է որոշել, իսկ որ ասում եք դիմենք Հագայի քրեական դատարան ոնց ձևակերպեցիք, որպես որակավորվի Թուրքիայի գործողությունները հանցագործություն։ Քրեական։ Նախ ասեմ, որ քրեական դատարան դիմելու համար Թուրքիայի դեմ անհրաժեշտ է նաև Թուրքիայի համաձայնությունը։ Որովհետև դա միջպետական վեճ է, կողմերի համաձայնությունն է պետք։ Կողմերի համաձայնություն, Թուրքիան կարծեմ չի էլ վավերացել բանը Հռոմի ստատուտը, ես հիմա չեմ շոն, պիտի նայվի արդյոք եւ ինչ վերապահումներ ունի։ Ես կոնկրետ ցեղասպանության հարցով չեմ զբաղվում, որովհետեւ պարզ ասեմ ձեզ, ցեղասպանությունը չի որ բերելու է մեզ մեր հողերին։ Եթե որակել ցեղասպանություն նա կարող է, այսինքն դրանով Հայաստան-Թուրքիա սահմանը չի փոխվելու։ Դրանով չի փոխվելու, դրա հետ կարա լինի սեփականության վերադարձ, ինչ։ Չլսեցի։ Հայրենազրկում է ցեղասպանության։ Չէ, հայրենազրկում նման իրավական հասկացություն չկա, դա սիրուն խոսք է, որ մենք ասում ենք հայրենատիրություն, հայրենազրկում, նման բան չկա։ Իրավունքի մեջ նման հասկացություն, իրավունքի մեջ կա տիտղոս, title to territory, այսինքն կար Օսմանյան կայսրություն, կար ռուսական կայսրություն, չկար Հայաստան, մոռացեք, Հայաստան չկար։ Եղավ խառնակություն, ինչ-որ բաներ մեջտեղ եկան, ամեն մեկ իրան հռչակեց չգիտեմ ինչ, էլ այդ բան չկար և ճանաչվեց 20 թվականի հունվարին Հայաստանի պետություն։ Եվ ասվեց, որ Հայաստանի պետությունը ճանաչվում է նախկին ռուսական կայսրության ինչ-որ մի շրջանում, որին կմիացվեն Օսմանյան կայսրության տարածքի, նախկին տարածքի Վանի, Բիթլիսի երզումի Վանի մի ինչ-որ տարածք, որը որոշի Ուիլսոնը։ Այսինքն այն պահին, երբ որ Ուիլսոնը որոշվեց այդ տարածքի վրա հաստատվեց Հայաստանի Հանրապետության տիտղոսը, այսինքն իրավունքը, տիտղոսը, դրանից հետո դա, միայն դրանից հետո դա դարձավ Հայաստան։ Հասկանում եք, մենք ստեղ ենք շփոթում տերմինները, Հայաստան որպես այդպիսին, Վանը Հայաստան չէր, մինչև 1920 թվականի նոյեմբերի 22-ը, մինչև այն պահ, երբ որ վճիռը մտավ ուժի մեջ եւ ասացին, որ սա Հայաստան է, մինչև այդ պահն հանդիսանում էր Օսմանյան կայսրության տարածք։ Հասկանում եք, պետության տարածքները ուրիշ են, այդ պետության սուվերենի իրավունքը գոյություն ունի։ Արոյական, իսկ եթե մի այսպիսի օրինակին հետևենք, ամերիկահայ իրավաբանները մի ծրագիր էին առաջ քաշել, որպեսզի ցեղասպանության ժառանգները վերականգնեն իրենց սեփականությունը, մասնավորապես
բանկերում եւ այլ կառույցներում, որտեղ կար հայկական ժառանգություն, հայկական գումարներ, դրանց հետ վերադարձման հետ կապված ինչ է կարծում, եթե 1.5 միլիոն հայերը այնուամենայնիվ կարողանան տարածքներ սեփականության իրավունքով հետ վերցնել, չեն կարող մի պետության նախատիպ ստեղծել։ Նախ առաջինը ասեմ, որ 1.5 միլիոն հայ չկա, որ ունենա նման հաստատուղ, չկա։ Ես ես կարող եմ ասել, եթե մենք 1000 վստահելի փաստաթուղթ ճարենք հողատարածք հետ ստանալու համար, ոնց որ ասած, փառք պետք է տանք Աստծուն։ Այդ 1000-ն էլ իրար ոտից գլուխ իրար այդ 1000 քառակուսի կիլոմետր չլինի էլի հաստատ։ Այսինքն, բայց էլի, եթե մենք անգամ ձեր ասածով լինի, 1.5 միլիոն մարդ դիմենք եւ ստանանք, էլի դա Թուրքիա կլինի։ Դա Հայաստան չի դառնա, դա Թուրքիայի տարածքում դու ունես սեփականություն, դա չդարձավ Հայաստան։ Եթե ես ամբողջ արևմտյան Հայաստանը մի բան էլ ենքոն դու գնաս առնես այդ հողերը, դառնա քո անհատական սեփականություն։ Դա դառնում է անհատական սեփականություն Թուրքիայի տարածքում, ինքը չի դառնում դրանով բան։ Իսկ ինչ վերաբերում է բանկերում հաշիվներին եւ մյուս էլի անհատական, շատ լավ է, ես ուրախ եմ այդ մարդկանց համար, որ կգնան ինչ-որ իրաց խորերը կստանան, բայց էլի կապ չունի դա։ Ոչ մեզ հետ, ոչ ցեղասպանության հետ, մարդը բանկում հաշիվ ա ունեցել, գնացել է հիմա ոնց որ ասած դատարանի միջոցով Իրանից զրկված փողերը հետ ա վերցրել։ Ինչպես օրինակ Սովետը քանդվեց, մարդիկ բանկերում հաշիվներ ունեին, հիմա վաղը միսօր գնան ինչ-որ ձևով այդ բանկերից փողերը ստանան։ Հա թող ստանան, ինչ ասեմ, վատ բան տեղես չեն տեսնում։ Բայց ինչ կապ ունի դա մեր իրավունքների կամ ցեղասպանության